Ես իմ ելույթի ժամանակ ասացի նպատակը որն է, եւ իրենք ամրապնդում են իմ ասածները։ Նպատակը որն է, պարոն Բաղդասարյան։ Իրենցից հարցրել եք, կանոնակարգ օրենքով են շարժումը։ Պարոն Բաղդասարյան, մամուլում այսօր հրապարակումներ եղան այն մասին, որ դուք փորձում եք ազգային ժողովի նախագահի պաշտոնի համար Արա Բաբլոյանին, այսպես ցույց տալ, որ իր մոտ չի ստացվում։ Այս ավելի շատ մեծամասնության խնդիրն է եւ մեծամասնության ղեկավարի, իսկ մեր մոտ մեր գործընկերությունը մենք մտածում ենք մարդկանց բարձրացնելու մասին, ոչ թե գցելու։ Արա Բաբլոյանի պաշտոնի տեղը զբաղեցնելու ցանկություն կամ Բաբլոյանի իր տեղում եւ շատ լավ աշխատում է։